Երեխու տենդի համար բազմակողմանի հարցեր ունեն։ Հարցի էությունը։ Հարցի էությունը կադաստրը խախտում արի վկայականս, բանը թաղապետը։ Ես սենց չեմ հիշի ոչ հասցե, ոչ Չէ, լսեք, իմ դիմումները դատախազություն եք մակագրել, Հենրիկ Խաչատրյանին որ սպանել են, ես չեմ գնացել։ Ես իրա պատիվը թանկ է պահել, նմանապես դեր շատ եմ հարգել, դեր ընտրյալն եմ եղել, բոլորին էլ ընտրել եմ։ Ավինյան կոչեցյալը սխալ որոշումներ է մեր թաղայինի հետ։ Կադաստրի հետ համագործակցում են, ցավը տանեմ, այնքան խախտումներ։ 80 թվից ակտավորված տունը ավարիոնի Մարդիկ, բայց Հա, ոչինչ, մարդիկը, 4 հատ մասնագետ։ Իրանք էլ են սկսում։ Մի րոպե, ուրիշ բան եմ ասում։ 4 հատ մասնագիտական ակտեր կա, շուրջ 46 տարի հաշվի չեն առնում։ Հեռախոսի համար թողեք, կզանգեք, եկեք, խնդրում եմ։ Բայց մի բանը, ոչ մի բան չգիտեք դուք իրանց արածների։ Ես սենց ոտքի վրա չեմ կարող։ Բայց ես եկել եմ կառավարական մեկ տուն, այնպես չի, սաղ դիմումներ եկել եմ, ցավը տանեմ։ Դուք ինձ ընդունեք, Ես չեմ կարող, կներեք, իրատեսական չի, լիքը մարդիկ Չէ, երկուշաբթի օրը իմ կառավարական մեկ տան աղջիկները ինձ լավ գիտեն ու ես անդադ դիմել եմ։ Դեր աշխատակազմը Հարությունյան Հասմիկ Ժորժիկի։ Տիկին Հարությունյան, բայց խնդրում եմ, Տղայի կարգավիճակով Մոսկվա եմ գնացել, մեկը չի ասել աչքից վերևին ու կա։ Շատ լավ։ Ամենայն Ես էլ դեպս։ չեմ ասում ձեր աչքից Չէ, ուզում եմ ասեմ, ինձ տղայի Ժորժիկովի չեն գրել։ Շատ լավ։ Ոչ մեկը պապաս ասում է, երանի տղա ծնվածներ, երկու տղաներ ինձնով էր ուրախանում։ Հա, մի րոպե, ես էլ ընդ եմ սպասել, ես մեր վարչապետին, էլի ձեր ընտրյալն ենք, էսպես սա ժողովուրդը մեր կողմից գա, ես եմ Շնորհակալ եմ, Ռոբերտի Սերժի վստահված անձը եղել, ձերն էլ կանեմ, էսպես չի։ Խնդրում եմ ձեզ, ինձ ընդունեք, բա ստե չեմ կարող։ Չեմ կարող խոստանալ էլի։ Ոչ, չես ընդունելու ինձ։ Չէ։ Ասում եմ, չէ։ Չէ, Բա դե չեմ Պուտինի գրեմ։ Ինձ գրեք, կկարդամ։ Գրել եմ։ Գրեք։ Եթե բանա Պուտինի գրեմ, որ ինձ չես ներկայանում։ Տիկին ջան, Ցավը տանեմ, դες շատ եմ հարգում։ Ես էլ ձեզ եմ հարգում, Համենայն դեպս եկեք մարդկանց էլ հարգենք։ Հա, հա, Հիմա մարդկանց։ ունեք դիմում։ Հիմա դիմումներ կա, մոտս տնես։ Տվեք մի դիմում, ես կկարդամ։ Մենակ մի դիմումը, ձեր անունով այնքան դիմումներ Դե բա կա։ բոլորը չեն կարող։ Չէ, վկայականները ստեղ մենակ տենաց կեղծել են։ Խնդրում եմ ձեզ, էլի ամոթ է, մարդիկ սպասում։ Ազգային ժողովի անունը լսել է, ստեղ բանել է։ Ազգային ժողովի նախագահն է։ Հա, եկել եմ ձեր մոտը, մի հատ ձեր տեսեք։ Եկել եմ երկու անգամ, ես ձեզ շատ եմ հարգում, բայց ինձ չեք բանալու։ Շատ լավ։ Դուր։ Արի, գալիս ես։